թշնամի եւ գոյություն ունեն ներքին թշնամիներ, որոնք գործակալական ցանցի ներկայացուցիչներն են։ Տարբեր օրինակի համար իրավապաշտպաններ, կոչեցյալներ կան, որոնք իրականում ոչ թե մարդու իրավունքներն են պաշտպանում, այլ պաշտպանում են բնության անհայտ ինչ-որ երևույթների իրավունքները, վճարում են օրինակի համար LGBT համայնքի ակտիվիստներին, իսկ բոլորս տեղյակ ենք, որ LGBT ակտիվիստները Ադրբեջանի ներկայացուցիչների հետ օրինակ Վրաստանում հանդիպում են, ով կարող է երաշխավորել, որ նրանք պատվերներ չեն ստանում, չեն վճարվում։ Հետևաբար, ազգային անվտանգության ծառայությունը փոխանակ կոռուպցիոն ինչ-որ բացահայտումներ անի 5000 դրամի, 10000 դրամի, ոնե 5 միլիարդի անեն։ Նրանք պետք է բացահայտեն գործակալական, օտարերկրյա գործակալական, հակահայկական ցանցի բոլոր ներկայացուցիչներին եւ զբաղվեն այդ հարցով, որ մենք խնդիր չունենք այն անձանց հետ, ովքեր բոլոշակի սեքսուալ սեռական կողմնորոշումներ եւ բանականությունից դուրս կողմնորոշումներ ունեն։ Մենք խնդիր ունենք դրանց քարոզը պատվիրողների հետ, ընդհանրապես։ Խնդիր չկա, մի քարոզեք եւ ձեր այլասերվածությունը մի տարածեք։ Այդքան բա։ Այո, այո։ Այո։ Դուք չեք տալու։ Դուք չեք տալու։ Սա նաեւ այս իշխանության խնդիրներից մեկն է, որովհետեւ սա իրանք էլ իրանք իրավահաջորդ հայտարարեցին, բայց Սեր Սարգսյանը համաձայնվելով համապարփակ համագործակցության ուրեմն պայմանագիր ստորագրելով Եվրոմիության հետ որոշակի պարտավորություններ ստանում է։ Այսինքն առաջի հերթի դա միգրացիոն խնդիրներն է լուծել, միանալ օրինակի համար Մարաքեշի պակտի, որտեղ միգրացիոն հոսքեր մեր երկրով անցնել, այդ թվում եւ հնարավոր է LGBT համայնքի։ Եվ երկրորդը, ուրեմն բացել հասարակությունը բոլոր տեսակի մարդկանց եւ մարդանման արարածների համար։ Ժողովուրդ, դուք չեք տալու, դուք չեք տալու, դուք չեք տալու, դուք չեք տալու, դուք չեք տալու։ Որոնք են լինելու հաջորդական քայլերը։ Ես նաեւ առաջ ձեր հարցի պատասխանելուց առաջ ես ուզում եմ զգուշացնել, որ մենք շիզոֆրենիկ չենք եւ չենք եկել այս ամբիոնը դրել այդտեղ ու մեզ պատգամավոր ներկայացնում, պատկերացնում։ Ես խնդրում եմ չխեղաթուրել, սա ընդամենը նվեր է, ուղղակի հարմար է, որպեսի բարձրախոսը այստեղ տնենք, չասեն եկել են շիզոֆրենիկները, պայքարում են շիզոֆրենիկների դեմ, նման բան գոյություն չունի։ Հիմա ձեր հարցը կրկնեք, խնդրում եմ։ Հաջորդական քայլերը որոնք են լինելու։ Ուրեմն աղեւ առաջ, ինչպես հայտնեցինք, մենք գրավոր պահանջ ենք ներկայացրել ԱԺ նախագահ Արարատ Միրզոյանին, քանի որ ներկայիս դրությամբ նրանք են լեգիտիմ իշխանության ներկայացուցիչները, եւ ես գտնում եմ, որ նրանք պետք է պատասխան տան, եւ մեր պահանջը, այսինքն բնակչության պահանջը, հեկուս պատասխանի միջոցով կլինի մերժում, կլինի համաձայնություն, բայց նրանք պարտավոր են պատասխան տալ 7-օրյա ժամկետում։ Առաջի քայլը դա է, երկրորդ քայլը այս ակցիան է, որ մենք իրականացրեցինք, փոքրիկ հայկական ծիսակատարություն, որովհետեւ գիտեք, հայերը միշտ սիրում են մաքրել, հա, հայերը սիրում են օրինակի համար գնալ Ամերիկա եւ հայկական բարքերը տարածել, որպեսզի ցույց տան, որ այդ ամբիոնը այսուհետեւ փղծված է ազգը համարելու։ Եվ առաջարկում ենք նոր ամբիոն տեղադրեն այնտեղ, որպեսի մաքրվի եւ այն մարդիկ, ովքեր այնտեղ աշխատում են, իրենց աշխատանքը իրականացնել մաքուր ամբիոնից։ Ըստ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության երկրորդ կետի իշխանությունը պատկանում է քաղաքացիներին, ժողովրդին, ես ժողովուրդ բառը չեմ սիրում, ազգին։ Հետևաբար մենք պետք է հիշենք, որ դա ոչ միայն իրավունք է, դա պարտականություն է։ Երբ մենք կսկսենք մեր իշխանությունը պարտականությունը իրականացնել գրագետ ձևով, այսինքն նմանատիպ պահանջներով, այդ ժամանակ մենք կհասնենք մեր ուզածին։ Եթե մենք անտարբերությամբ պետք է այս ամենին հետևենք ուղղակի Facebook-յան էջերից, ոչինչի չենք հասնելու։ Ամեն դեպքում յուրաքանչյուր անհատ, ով որ այստեղ եկել է, ասի ախպեր, ես իմ պարտքը կատարեցի, գնացի, մաքուր եմ, ազգս փորձեցի պահեմ, չստացվեց։ Բայց տղեք, մի բան պատկերացնենք, էլի։ Բայց այս սահմանին կանգնած տղեկը որ կրակ է, ու իրանց մոտ չստացվի, մի հոգու դեմ 10 հոգի դուրս գա, իրանք նահանջ են, պետք է փախնեն, գան ասեն կներեք, չստացվեց։ Ոչ, այստեղ էլ է սահմանագից, այստեղ բարոյական եւ արժեհամակարգային սահմանագիցն է։ Մենք փորձելու ենք ավելի շատ մարդ համախմբել եւ չի բացառվում, հիմա չեմ ասում, բայց չի բացառվում, որ ամենօրյա ակցիաներով հասնենք օրենսդրական փոփոխությունների։ Հակառակ դեպքում, ծայրահեղ դեպքում մենք ստիպված կլինենք
գյուղ է գյուղ, քաղաք է քաղաք, ընդնել, ստորագրահավաք իրականացնել, եւ այդ ստորահավաքը, ստորագրահավաքի միջոցով սահմանադրական փոփոխություն պահանջենք, բայց դա իմ կարծիքով չի բխում ներկայիս իշխանությունների շահերից, այդքանը։ Մենք ազգայնականներս խնդիր չունենք եվրոպական արժեքների հետ։ Մենք խնդիր չունենք Ջումայի քարոզած արժեքների հետ։ Մենք խնդիր չունենք Բալզակի եւ Բրեխտի քարոզած արժեքների հետ։ Մենք խնդիր չունենք գերմանացի ազգայնականի, ով որ իր տեսակը սիրում եւ հարգում է, իտալացու, շվեդի եւ այլ եվրոպացիների արժեքների հետ։ Մենք խնդիր ունենք Եվրոմիության կողմից քարոզվող կերտ արժեքների հետ։ Աշխարհիս ամենաժողովրդավարական երկիր կոչված Միացյալ Նահանգներում վերջերս Դոնալդ Թրամփի կողմից օրենսդրական առաջարկ ինչեց, որպեսի հստակ մեկնաբանություն եւ նկարագրություն լինի, թե ով է կինը եւ տղամարդը, եւ շեշտվեց, որ ամուսնությունները պետք է լինեն միայն կնոջ եւ տղամարդու միջեւ։ Կնոջ եւ տղամարդու միջեւ։ Նշված նաեւ, որ սերը որոշելուց պիտի լինի միայն երկու սեր, կին եւ տղամարդ, այլ ոչ թե Կակոլիլիթ։ Դուր չենք տալու, դուր չենք տալու, դուր չենք տալու, դուր չենք տալու, դուր չենք տալու։ Դիմավորելու պատգամավորներին։ Սա էլ նվերը։ Ժողովուրդ, գնացեք վերև։ Կանգնեն արժե համակարգի մեր հետ միասին, որը մենք ենք գրում, սակայն պատգամավորներից ոչ մեկ չարձականքեց։ Ես համոզված եմ, որ հիմա հնարավոր է դավեր սկսեն, պիտակավորումներ, իբրև մենք եկել ենք որպեսի հակահեղափոխականներով չակերտավոր ինչ-որ դեմարշներ իրականացնենք, ով որ նման հայտարարություն կանի, նա ընդամենը ստոր Լիլիթ է, տրանսգենդեր է, որովհետև միայն LGBT շահերից է բխում մեզ պիտակավորելը։ Հանակոստանյան, ձեր ակցիան շարունակում եք դեռ ազգային ժողովի դիմաց։ Չէ, ես կարծում եմ, որ արդեն հիմա չկար մեր նպատակը որն էր, որպեսզի մենք փորձենք որևիցե պատգամավորի մաքրել այդ պիտակավորումը։ Okay, okay.